Թոմաս Տեր Իսուս Քրիստոսի աննա փարաովրուի սիրելի ասա ժողովուր, որ մեզ կրկին ավակելայ Սուրբ Եկեղեցում իս Սուրբ կերակուրը, օգու խորհուրդները մեզ մատուցանելու։ Այս լավ սերտողության թեման է Դևտացիս 7-րդ գլուխ։ Ին և այլ պատարագների կանոնն է։ Դե արդեն իմացաք թե մեղքի պատարագը Թե ոչ ճակեզը, թե խաղաղության զոհը բոլորը Հիսուս Քրիստոս զոհաբերության խորհուրդն ունի, մեկ, մեկ, ամեն մեկը տարբեր ոճի եւ տարբեր ձեւի տարբեր բաներ է հասկացնում նոր ուխտի վարդապետողներին։ Ամեն որոնք պիտի այդ խորհուրդները փոխանցեն ժողովրդին իրենց անձի ազատագրման ճանապարհը ավելի ապահովելու, ավելի արագ վազելու, ոչ թե Քրիստոսը հակնելու, ամեն։ Հինանես, անձդ ոչ ճակեզ անես։ Եվ Քրիստոս ճակնելով խաղաչյան զոհի մասնակցես, ամեն։ Մեղքի պատարակ, անձի ողջակես խաղաչյան զոհ։ Ամենտեղից, այն միած որ գրվել չէրլնի։ Ուրեմն ամենքը խորհուրդ ունի, ամեն։, ամեն Մեղքի պատարակը Հիսուսն աԵղ է։ Անձի ողջակեսը Հիսուսն ունե ք է օրինակած առերը, որ դու պիտի անես, եւ դրանից հետո հինը հանելով Քրիստոսը ճակնելով խաղաչյան զոհ հօգությամնցիկին մոտի կանես, ամեն։ Ուրիշ բան չկա այստեղ։ Հին մարդն անել Քրիստոսն ճակնել եւ արժանանալ երկենхий քահակացի դառնալու դա ամեն Քրիստոսի ինը լինելով patima շատերը նշանված են ու շատերից էլ նշանադրության մատանին սուրբ ողոգնիկը վերցրել է ու ուարգել է ճարի ձեռք։ Բորզելը մարդիկ տեղի աճ։ Ուրեմն 7-րդ գլուխ ղեփտացիս այլև այլ պատարագների կանոններ։ Եվ այս է հանցանքի պատարագի օրենք։ Ուրեմն հանցանքի պատարակ, մեղքի պատարակ բոլորը նույն բանն են։ Ես դրա տարբերությունը մինչև մի չեմ գտել, չեմ էլ գտնի։ Հանցavor, էլի մեղavorն է, մեղavor է, էլի մեղavorն է, ամեն։ Եվ այս է հանցանքի պատարակի օրենքը։ Այս ամենասուրբ է, ողջակեզ է մorthas տեղը, մորթեն հանցանքի պատարակը։ Եվ նրա այրոնը սրսկեն սեղանի վրա շուրջանակի դեսի բոլորը դիտեն Քրիստոսի այլն թափելու խորուրդն ունի որ եսի թափում էր ավազի վրա խորուրդը անապատ աշխարը ասա խոսքիս ցարավ աշխարը ամեն ողջակեզի մortած տեղը մortեն հանցանքի պատարավը եւ նրա այրոնը սրսկեն սեղանի վրա շուրջանակի Եվ նրանից մատուցան է բոլոր ճարպը, այսինքն դմակը, եւ փորոտիքը ծածկող ճարպը, եւ երկու երիկամունք, եւ նրանց վրա եւ մսանած վրա եղած ճարպը, եւ լիարթի վրայի թաղանթը երիկամունքներով եկտեղ հանէ։ Եվ քահանան հան այրէ սրանց սեղանի վրա Եհովային պատարագ լինելու სა hẳn ცანქი պատარაგე ուրեմն միշտ იშեք ճարպերի հանել վառելը խորորթնა որ մեր տραπεանկի կրակի փոցերով ածնելուց մեր ճարպակալած բնությունը մաշում ծե, ծե, է սովածությամ տραπεանկի հალածանքի ծეცերի մեջ որովհետև ճարպը իրականից զզվելիեր ուտելо ասո համար ամեն Դու պատի չութեայ դա պատի ասու համար հանեիր ու ողջակեսանեիր, բայց դա Աստուծոսի պետքել չէ, դա խորրտնա, որ տարապանքի ուղիում եւ քո անձը ողջակես լինի, քո ճարպակալած բնությունից ազատագրվես, ամեն։ Եվ Արյունն ու ճարպը ուտել է ղարշելի ես դեր Եհովայի առաջին, որ դա օրենքում գրվածա բարի ասուլտա պատարիալը, բայց այսօր շատերը մեծ ախորժակով ճարպ ու արյուն են ուտում։ Բայց օրենքը խախտում են։ Կահանաների ամեն արուն ու թե այն սուրբ տեղը ուտվի։ Սա ամենասուրբ է։ Ինչպես մեղքի պատարագը, այնպես էլ անծանքի պատարագը նրանց օրենքը մեկ է։ Նրանովք ավուտյուն անող քահանանը լինի։ Այսինքն փոքր մեղքի պատարագը նկատի ունի։ Եթե չնչին մեղքերեր, թույլ մեղքերեր, Դրանց մեղքերից, մեર્քի պատարագներից որոշ մասը ճարպերի հետ արվում էր մնացածը քահանայիններ։ Բայց եթե մեծ մեղքի պատարագ է, դրանք ճարպով, ոդքերով, գլխով, բոլոր մարմինը պիտի անառադ ողջախաթես լիներ, ամեն անմնացորդ պիտի վարվեր Եհովայի համար, որտա Հիսուս Քրիստոս անմնացորդ զոհաբերության խորհուրդն ուներ։ Եւ մի քահանայ, որ մատուցան է, մեկի ողջակեզը այն ողջակեզի մորթը այն քահանայինն է լինի որ մատուցրեց եւ բոլոր տուների մեջ, մեջ եւ վաց եւ բոլոր քասկարայի մեջ եւ տապակի վրա շինված հացին նվերը նրան մատուցանող քահանայինն է լինի ոչ այդ մատուցված է մատուցվածից ավել կար այդ ավելը քահանային լինի դա իրա եկամուտն է իրա աշխատավարձը ամեն Եվ ով որ մատուցանում է մի խոսքով ովքով որ աշխատում է քեզանից ստացած այդ ողորմությունը կարա որպես իրեն մարդնավոր միջոց օգտագործի։ Սա է խօսքն ամեն։ Ոչ թե ես քեզի ճոբանություն անեմ, դու տամես ուրիշին փոհես, ամեն։ Իսկ դու իմ գառներին տալ, առացած լինա, բայց վարձը հա, հա, հարևան յուղի ճոբանին পিডի տամ։ Ինչի ախպեր ջան։ Ո՞վ է քո գառներին տանում եւ կերակրում, ջրում, սնում, փոհապանում գալից գազանից։ Դու Բայց ի՞նչวัสքով իշիմ դաս։ Չէ՞ որ դա ապրելա միջոց է, որ պիտի ութի եւ այդ թևտացին գործի։ Այդ հովինը պիտի ութի քեզի ու քո ղարներին պահապան։ Ամեն։ Էսի բարձա բացա դրված 10-րդ խոսք եւ ամեն եւ ամեն յուղով զանգված կամ ճորացի նվեր ահարոնի բոլոր ворդ կանցը լինի։ Տեսեք, ի՞նչ նվեր կգա։ Նվիրաբերություն, զոհաբերություն։ Իրար հավասար էն այդ բոլոր եղբայրները իրար հավասար են այդ եկած եկամուտը եթե հովիվ են հավասար բաժանվի մեկը մեկի, մեկի մեջ կապ չունի որ տարածքից է եկել ամեն հովիվ են հավասարապես պիտի հոգացվի նրա ող익ներ նրանին իզ եթե նա սարկավագ է Որտեն բնականաբար ինքը աշխատանք ունի, կարա դուրսներով աշխատի, տաճարում էլ աշխատի։ Իսեթե նա հովիվ ու եպիսկոպոսը նա դուրս աշխատանք չունի, որտեվ Քրիստոսի զինվորը չի կարេះ աշխարհի գործերով զբաղվել եւ կարա հոտին ծառայի եւ իր աստունը աճել լինի։ Հիմեն ես հովիվ չեմ, պատկերացեք իմ վիճակը։ Բայց որ հովիվ դառնամ է հինգապատիկ ավելի հոտ լինի, ել ո՞նց onkom կնելու ժամանակ չունենա այդ իրական ովին, ամեն։ Եթե իրօք ովի վայվաններին հասնում, օգնում, օգնում, ճշկվում են, դեռ կարները զորանում են, կարիքներին կారెտիցա լինում, վերջ արդեն չմանրանք։ Իմ կանքը ձեր բոլորի աչքի դեմն է, ես ավակ սարկავագեմ, ամեն։ Բարով ովի դառնու։ 11 խոսք։ Եվ այս է Եհովայի մատուցանելու խաղության զոհի օրենքը։ Ուշադիր խաղության զոհը հաղորդության ընտրիկի խորհրդապատկերն է։ Մեղքի պատարագը պետք է ընդունես, անձդ ողջակես անես նորմոթի կանաս խաղության զոհ, զոհը ուտելու եթե ոչ այդ զոհն էլ կպղծես ստողներին այլ հետը։ Այստեղ գրված է ուսադիր 3։ Եթե շնորհակալության համար մատուցանենք, նրան թող մատուցանեն շնորհակալության զոհի հետ յյուղով զանգված անխմոր շոթեր եւ յյուղով ոցված անխմոր լավաշներ բարակ ալյուրից յյուղով զանգված հունցված շոթեր բարակ ալյուրը որակյալ ամենաընդիտ ալյուրներ մեր օրերում վիշի sorts ամենաբարձր sortի ալյուրը մի խոսքով ամենալավը պիտի մատուցան այս տիող շոթերի հետ թե շոթերից բացի պետք է լինի շոթերից բացի խմորিয়াল հացի նվեր մատուցան է շնորհակալության համար եղած իր խաղության զոհի հետ եւ նրանից այսինքն ամեն անցայի անցաներից մեկ հատ բարձրացնելու անծամատության Եհովային եւ սա խաղության զոհի արյունը սրեսկող քահանային լինի եւ նրա շնորհակալության համար եղած խաղության զոհի միսը ուտվի մատուցած օրը նրանից ոչինչեւ առավոտ չեմնա այդ ընտրիկից բան թի չմնար բոլորը վառումին որ խորուրտներ Հիսուս Քրիստոս այդ անորอด ողջակեզին ազգարի եւ եթե նրա պատարագը ուտի համար է կամ կամա որ զո զոհը մատուցած օրը ուտվի եւ մնացածը հետելիալ օրը ուտվի Եվ զոհի մսիցը երրորդ օրվա մնացածը արդեն կրակով պիտի այրվի։ Եվ եթե իր խաղաղության զոհի մսիցը երրորդ օրը ուտելու լինի, ընդունելի պիտի չլինի։ Նրան մատուցանողին պիտի չհամարվի պղծություն լինի, քանի որ անքան մատուցանողը իրավունք ունի այդ հին արդեն զոհից ուտի և նրանից ստող անձը իր անունինությունը կրի։ Եվ ամեն անմակուր բանի դպած միսը պիտի շուտի։ Դեսեք, խաղության զոհը հաղորդության ընտրիկի խորուրդ ունի։ Ամեն անմակուրով կբնի այդ զոհին, եթե միսը պիտի շուտվի։ Դրան ամը հաղորդություն ընդնողները բոլորը սուրբ ամբի ցանարադներ պիտի աննան, որ չպղծվի ոչ զոհը, ոչ էլ ուտողները, ամեն։ Ամեն։ Եվ ամեն անմախուր բանի դպածմիսը պիտի չուդվի։ Գրակով պիտի այրվի։ Սակայն ամեն մաքուր ուտեմիսը, ամեն մաքուրը սուրբը անարատը ուտեմիսը ուրիշ տեղերես էս չի գրում, բայց այն անձը, որ Եհովայի խաղության զոհիցը, միս ուտե, եւ ինքը անմաքուր է, մեխ գործող։ Այն անձը իր ժողովրդիցը պիտի կորչի, տեսակ որ ան արժանապարտ ուտողները բնաժին չեն լինում, ցավագյար են դառնում, մեռնում ու դժողք են գնում։ Նորից եմ կարթում, բայց այն անձը, որ Եհովայի խաղաutian զոհիիցը, միสุտ է եւ ինքը անմաքուր է։ Մեղ գործողըլ է, մեղքից չազատագրված։ Այն անձն իր ժողովրդիցը պիտի կորչի։ Եվ ամեն անմաքուր բանի դպչող անձը, թե մարտի անմաքրության, թե անմաքուր անասունի Եթե ամեն կերպ անմաքուր piղձ բաննի դիպչի, եթե Եհովայի խաղաղության զոհի مسیցը ուտելու լինի, այն անձը իր ժողովրդից է պիտի կորչ։ Ամեն։ Դրա համար էսօր աղանդավորները piղձ բնության մոտիկանում են, հաղորդության սեղանին զարկվում, ցավագեր են դառնում, շատերն են մեռնում են, որը գրված է Կորինթացիս առաջի Կորինթացիս 11 գլուխ։ Բացիք կարդացեք։ Իմամենք ընդունում ենք մանուկների եւ միջอาսակների հաղորդություն, գուցե ժամանակը կընդունենք հասունի հաղորդություն, ամեն։ Իսկ հասունի հաղորդությունը, որ ընդունենք, դա worthe ծնության սերմի նման մեզի զորությունը տալիս բազմականակ զավակներ ծնելու համար, ամեն։ Սա է հաղորդության խորուրդը, հաղորդության ընտրիկի խորուրդը, որ բոլոր մկրտված երեսներն ու եպիսկոպոսները ընդունում էին զորանուն գնում էին հազարավորների դարձի ինքը։ Բաց է սուրա հաւորության entrugh, հաւորություն ընդունող քույրերը կամ եղբայրները, բամբցի բամբասանկի սկեյբացից, ծիցի լույց, վիճելույց այդ ավանդավորական եկեղեցիներում։ Սրանից նրանից բամբասելուս բացի ի՞նչ են խոսում։ Նստում է եղբոր դեմը մի քիչ հեռու 2 մետրի անկողնազ նոյմ է տկար եղբոր երեսը քթիտակը բամբասում ու ինքը զգում է այդ տվյալ եղբայրները զգումա որ իրենից են խոսում։ Նայում է խառվում են իրար։ Այդ քույրեր, հիշեք, որ Աստված ա երկնքից նայում բոլորից սրտերի մեջ, բերաններից էլած խոսքերի լրիվ ուշադրություն դարձողը Տերնո ու ցայնագրողը Տերնա, դու Տերից վախեցեք, նայում է որ խոսքի արմանը չխորնայի, դու մի քանի բառեր խսքեսի ան քրոջ կամ եղբորականջը, եւ այդ եղբորը դրա մادرես բարինի կոմարմանի դեմ։ Լավ էս բժշկություն կատարա, լավ էս խաղաղություն ցանի, դու խաղաղության մարդ ես։ Երանի խաղաղարարներին, որովհետև անոնք պիտի տեսնեն աստծուն, ամեն։ Իս դու բացի on խաղությունից բամբասանքից ուրիշ բան չես տարածում։ Դա պիտի մեռած լինի։ Ձեր բամբասանքի գործիքները մոխիր դարցած։ Ձեր ճարախոս լեզուն ապանձված։ Ձեր ճարություն լսող ականջները փակված, ամեն։ Հիմա կտեսնեք, որ քսում է ականջին, ձերքի մեջ մատին եւ ոտքի մեջ մատին, այդ ի՞նչ է։ Կբացատրա հոգին գրսեք։ Մարդիկ գիտեն թե այնes բաներա գրած բոլորը հանճարներա ասթե, ամեն։ Ամեն։ 22 խոսք։ Եվ Հովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր Իսրայելի որդիների հետ եւ ասիր. բնավ արճարի կամ ոչխարի կամ այծի ճուտեք։ Տեսեք սա պատվիրանա։ Ճար պա բաթի ճուտվի։ Սա Հիսուսը չի փոխի։ Անկամ խոզի մեջ չի կերե Հիսուսը, նոր ուխտի քրիստոնյա է»։ Նրա կերազը ի՞նչ էր՝ գարեհած եւ ձուկ։ Բայց երևեսիկ շատ քրիստոնյաների համար ամենազզվելի հեժան կերակուրն է։ Բայց մեր Տիրոջ համար ամենասիրելի եւ ոգևոր կերակուրներ, ամեն։ Բանավ արջարի կամ ոչխարի կամ այծի ջուրտիք, ասում եմ՝ «Իմով վենեն ցերի դմակը ուտում, ես սարսափումի, օղը քացում էր վրեն ու լավաշի մեջը փաթաթած այդ ոչխարի հետեւի հսկա դմակը»։ Ուինս աշմեդիա է շոպտավամ միջը 10 15 15 կիլո միշ չուտեմ, մերած շապաթ այդ շապաթը։ Դեմենք է, դեմ է ինչովիվներ այնել հոտներ, որ կրամոլ փորի գերի ապրում ենք միայն փորի համար։ Բայց երբ Աստված հանդիմանեց ու ծածես տեսավ ինչ խայտարակ եմ ես, որ կրամոլ փորի գերի, ուտելստենում վախենում էին։ Բաց հիմա ախնանանում մարդիկ, որ մի քտոր բան վեկալ են կուտեն, բայց men kharozumenq iran kutumen։ Ամեն տարբերությունը պիտի լինի, թող ոչ ոք էլ չհասի ես այդպեսին չեմ եղել։ Ես եղել եմ, բայց հիմա էլ տեսնում եք, որ իմ երスナーին որ կամքը կատարելն ու խարոզել նոհը լավքի երակուրա կանթեն քարծեր պատառներ նուտել։ Իրոք չես զգում, էս սովիկարիկ։ Իսկ առաջ ես նստեի ուրիշ նուտեր, էլ չեմ ասում ներտաշխարսի ինչ կներ։ Եվ հիմա շատերը այդպեսին են, ամեն։ Բնավարճարի կամ ոչխարի կամ այծի ճար չուտեք բնավ, հավիցյան։ Անքան նոր կտակարանում չի գրված է դիտուտես։ Պետրոսին չի ասում ճարpkgե, Անոսին ասում մորթեյուկե, բայց դա Կորնելոսի տունը գնալու համար էր։ Չէ, չե, ես չեմ ասում կերակուրը բիծա։ Խոսկով աղոտկով ամեն բանը կմաքրվի։ Բայց դա նաև վտանգա քողողջության, ամեն ճարպ ուտելը, ու արիոը ուտելը։ Եմ մեռած անասունի ճարպը եւ պատառվածի ճարպը ամեն գործի մեջ գործածվի, բայց բնավ պիտի չուտվի նրանից, ամեն։ Որովհետեւ ով որ ուտելու լինի այն անասունի ճարպիցը, որը պատարագ է մատուցանվել Եհովային, Այն ուտող անձը իր ժողովրդիցը պիտի կորչի։ Ես արիճ ասում եմ՝ լավ է ճարպը, ի՞նչ էր որ դու ուզում էիր որ վառեին։ Բացատրես ինձ, որ եթե ես ճարպը չպահանջեի, մարդը որ կրա մոլեր կուտեր աթոնք։ Կուտեր եւ ավելի մեծ մեղքի կրքեր կορտադրվեին կրք իրս մեջ։ Մսակերությունն ու ճարպակերությունը համար մեկ կրքի երցրողներն են։ Ինչու ադամը իր հետևորդները ինչեւ նույնիս չէին ուտում։ Մերքի այլ ասերված քրկերը երբ շատացան երկրի վրա, այդ քրկը պիտի սնունդ ունենա, որ օրտադրի։ Եթե մարմինը նվազում ասընվելուց, քրկերը մեռնում են մարդու մեջ, ամեն։ Իս եթե դու ոգեոր սնունդը դե շատացնում, ոգեոր քրկեր են քո մեջ առաջանում, բարզա։ Եվ Ձեր ամեն բնակարաններում բնավ արյուն պիտի ճուտեք։ Թե թռչունը լինի եւ թե անասունի, այլ չեմ ասում մարդու որ այսօ դիվաներ կան մարդկանց այյուն են խմում նորից եմ կարթում ձեն բնավ ձեր բնակարաներում եւ ձեր բն ամեն բնակարաններում բնավ այյուն պիտի ճուտվի թե թրջունի լինի եւ թե անասունի ամեն անձ որ ինչևիցե այյուն ուտի ի՞նչ այյուն ուտ ուտի այն անձը իր ժողովրդից պիտի կորչի տեսեք يهովայի այդ կերս վկաները որ ավանդավորականներ են, իրանք ռասլի հետևորդներն են, ոչ թե Եհովայի, Եհովայի իսկական հետևորդները Քրիստոսի հետևորդներն են, ամեն։ Որ այդ Եհովա օրը պետք է փառավորեն որդու Հիսուսի անով։ Էս համարներն են վերստում, բայց չէ գրված չէ արուն ներարկեն։ Նախ, եթե դու լավ Եհովայի վկա ես, քո զավակը պետք է բժշկի չգնա։ Դու պատի օգոդ կունես, Եհովան իր զորությամբ բժշկի ինչպես բժշկեց Եզիքիային, Մովսեսին եւ Շատերին։ Ամեն։ Բայց եթե դու հավատք չունես եւ մեղք ունես, քո զավակը հասել է հիվանդանոց, ուրեմն բժիշկին չգտնում է հարմարա թողթու անի, ամեն։ Որտեղ բժիշկը իրականի շատ եթանոսների կանք փրկել են Տերովը։ Եւ նրանք չեն ուրանում, որ Աստված <a> արի։ Կարող ա որոշ փար գո անում են, բայց այստեղ տեսեք, չի ասում Արուն ներարկեն։ Բարձ գերված է ամեն անձ, որ ինչ, որ ինչ եւիցե արյուն ուտէ։ Մորթեն է տարունը լերցելումա, չեք կտրում ուտում են։ Կամ ճορպը ուտէ։ Էսոր շատ Եհովայի վկաներ ճορպը գռալեն ուտում են, հերթել չեն տային մեկ ելն ուտա։ Բայց էլա գրած չուտես։ Բայց ըստեղ գրված չէ արուն չներարկեն։ Ըստեղ գրված ամին են գա փողեք, ամեն անձ որ ինչվից է արում ուտ է իզ երբե ես չեմ լսել բժիշկա բերանից արումներ արկի համակայով ներարկում են մարդու երակների մեջ ճիշտ mm -hmm. է էսի իման ոնց գրվածա չեն անում սալնել են ուտում հələ կողա արունով կալբասել են ուտում տերյակել չեն ազատ որտեւ դրան շատ աշկարիք են բայց նա որ կանքա կա բրկում Բժիշկ իրականից մահամերս քանի երեք իրա եւ անդանոցում բրկե որ մնար ո՞նքը մեռներ բայց ئنի չեն ոնում բայց ես ասում եմ եթե լավ Եհովայի վկալին ես իհանդանոց չես ասցնի քո երեքին ամեն մի հատ հերախոսի աղօթքով կամ մի հատ ձեռնադրության աղօթքով զավակդ կբուժվի ամեն Ամեն անձ, որ ինչևից է արյուն ուտի, այն անձը իր ժողովրդից պիտի կորչի։ Եվ Եհովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Խոսիր ဣսրայելի որդիների հետ եւ ասի՛ր. Իր խաղության զոհը Եհովային մատուցանովը, իր խաղության զոհիցը պատարագ բերէ Եհովային։ Եհովայի պատարագները իր ձեռքովը բերէ։ Ճարբը Երբ ուծովը բերի, երբ ուծը կուրսքն է, այս դոշիքի թեն է ասում ինձ մոտ։ Կուրսքը, որ երբ ուծը յերերացնելու պատարագի համար յերերացվի Եհովայի առաջին եւ քահանան ճարպը այդ է սղանի վրա, բայց երբ ուծը այդ կուրսքը ահանոնին եւ նրա ворթիներինն է լինի։ Երբ ուծը ոզիստը սկուտերի վրա դրված երերացում էին եւ եկի հանձնում էին զոհ մատուցանող քահանային։ Ամեն տասանորթի խորհուրդունելեմ տասաեզիստը, բուդը, աճես զիստը, տասանորթ երբուծն էլ ավելին։ Ամեն։ Տասանորթ մի բանն էլ ավելին շնորհակալությամ պատարագեր տալիս հաստատում ոչ թե կային նման լից ու ճանգ գողացի վրից ծիոսի ինչ պետք է እስքան ծոր ընտանգ Եհովային։ Ամեն։ Զիստը եւ երբուցնել հավելյալ։ Ամեն։ Նորից եմ կարդում եւ քահանան ճար բայրե սեղանի վրա, բայց երբուծը, որը կուրս քնիջ, Ահարոնինը եւ նրա ворթիներինը լինի։ Եվ աճ զիստը սա թիակնա, որ այդ ամբողջ անասունի 1/10-ննա դիակը քաշեցին ինչքան է այդ արչեվի մի մասը վոտկի ամբողջ մարմինը դրան 10 անգամ բազմապատկաց։ Տեսեք, որ աստված ամեն Ամ ինչը çapով ձևով դրել է, որ դու երբեք չգողանաս ասո բաժին, ամեն դա դուրս անես նոր մնացածը օկտագորցես։ Եվ այժմ զիստը քահանային պիտի տակ բարձաստելու պատարագի համար, ձեր խաղաղության զոհերիցը։ Ահարոնի ворթիներիցը ով որ խաղաղության զոհի արյունը եւ ճարպը մատուցանէ աճ զիստը այդ թիակը նրա բաժինը լինի որով է դեւ նրանց խաղաղության զոհերիցը երերացնելու երբուսը կուրսքը եւ բարձաստնելու այդ աճ զիստը զիստը իսرائیլի ворթիներիցը վեր առի դա իրանցը չի Եվ հավիտենական կանոնով Իսրայելի ворթիներից ահարոն քահանային եւ նրա ворթիներին տվին ըստ բուն բարձր ըկավարության։ Դրան տվին նրան՝ ծա Եհովայի պատարագներից ահարոնի եւ նրա ворթիների օծման համար է, որ օծություն ունեն եւ նրանք են խոսքին աշակերտություն արող եղբայրը։ Թող կրկնակի պատվի արժան շեփվի, ամեն։ Ամեն։ Որոնք, ասիմա աշխատեն խոսք առնելով ու քարոզելով, որոնք թողել են է, կարան աշխատեն ոչ թե միան զիս տառնեն նրանք, հապա ցելի մարմինը ծուլի կառնեն մortեն եւ իր անտանիքով ուտեն։ Բայց որ նա թող է իր գործը եկելակ, չեսա ծառայում, եթե այտը հոկեվ ասում է հեթանոստերը հրիաներից հոկեվ բաները ձրի առան, պարտավոր են, պարտավոր են նրանց օգնել մarnavor բաներով։ Մի խոսքով մի ցուլիկ դու մորթես օխայ-օխայ անելով ուտես, դու մի կտոր բաշին չանես քո ղևտացուն։ Բանա ո՞նց է իր դանցեր իր Փարթամթարմ կերակուրները դիշեր ցերեք մատուցանում հոգեւոր մարդուն սնուն կերակրում։ Ամեն։ Դու ել պարտավոր ես այդ բարձքի զգացումով ինչպես նայած ես հոգեւորապես հոգտանում։ Դու պարտավոր ես այդ բարձքի զգացումով է, ասուն ես դու բարձ, ոչ թե մարդուն։ Դու հոգտանես քեզի հոգтарող եղտացուն։ Ամեն։ Խոգարներին սնող, պահող հովիվներին։ Ամեն։ Խորտը սաղնեկա։ Զա Եհովայի Իսա Եհովայի պատարագներից Ահարոնի եւ նրա ворթիների ոճման համար է։ Նրանց Եհովային քահանայություն անելու մտեցած օրը։ Տեսեք, եթե ոճություն ունի, իրո՞ք ոճվածա ոչ թե վարս կանու։ Որ Եհովան պատվիրես տալ նրանց իրենց ոճված օրը։ Ոճությունը շատ կարևոր է։ Իսրայելի ворթիներից է միrés ծեղերի մեջ հավիտենական կանոնով։ Իսեթե օծությունը հերացել է, կարាស់ չտաս։ Եթե դեսնում ես նա քեզ չի սնում, աղոտքանում դու ես բժշկվում, ողք չի տանում եւ չի սրփացնում, չի անդիմանում սաստում ու քեզ փոխում ողքերով պես աճեսնում, կարាស់ չտաս, ուրեմն նա ծրվել է, orted։ Baş the making potatoes. Baş du potatoes չշմարիդ եք եղեցուն ջշմարից սուրពոցություն ունեցող քահանային, որ ճշմարիտ ոցություն եւ օրհնություն իշնիկ ہوئے۔ Ամեն։ Այս է ողջակեզի, հացի նվերի եւ մեղքի պատարակի եւ անցանկի պատարակի եւ ձեռքը լեսնելու եւ խաոցյան զոհի օրենքը ձեռքը լեսնելու զոհը քահանաներ ձեռնադրելու օծելու զոհներ, ամեն։ Դա միջիշ է, որտեղ գրված է ձեռք լեսնելու Գո, կարքելու, զո է դի քանաներ կարկելու զոհաբերությունները, սա ցե բացատրումա թե այդ արյունից ինչ էին ան։ 30 լավ նորից կարդամ 37-ից եւ այս է ողջակեզի, հացի նվերի եւ մեղքի պատարագի, եւ անցանքի պատարագի եւ ձերբ լեսնելու եւ խախաության զոհի օրենքը, որ Եհովան պատվիրեց Մովսեսին Սինա սարում այն օրը, որ նա իսرائیլի ворթիներին Պատվիրեց իրés պատարակները Եհովային մատուցանելու Սինայի Սինայի անապատումը։ Այդ օրը ինչ ծeci պատվիրեց, այդ կարգ ու կանոնը պահվա, ինչև նորկտագանի դարաշրջան էլի, բայց քիչ massաներ պահեցին եւ քչերն ազանդվեցան, որտեւ բոլոր դարաշրջանում անարատ մնացածները շատ-շատ քիչ շատ են։ Ոդոմի զարմացեք, որ շատ եղեր, ասենք 10, 15, 20 հոգու են հավաքում։ Դա էլ էլ շատ։ Ճշմարիտ հոգևոր ուսուսցում տալու համար 12-ից 15 հոգին շատ շատ, շատ ա, նորմալ է։ Նորմալ ուսուսում կստանան։ Դրա համար մեր Հիսուս Քրիստոսը մեր Պողոս առաքյալը, որ նոր կտակարանում շեշտվածա, 12-ից 12 հոգիներ են entrե, ամեն։ Թողտերը փառավորվի այսcanով ավարտեցինք դեպտացիս 7-րդ գլխի ծերտողությունը։ Ամեն։ Ու 3 գլուխ Քահանաների օրնավիլը Եւ Հովան խոսեց Մովսեսի հետ ասելով. «Ահա Հարոնը եւ նրա ворթիկը նրա հետ։ Եւ զգեսները, եւ ոցման յուղը, եւ մեղքի պատարակի զվարակը, եւ երկու խոյերը» Եւան խմորացի Սակարը։ Սակարը սկուտեղն է, հելավ։ Սակար սկուտեղն է։ Եվ բոլոր ժողովքը ժողվեց ժողովքի խորանի դուրս։ Եվ Մովսեսը արավ Եհովայի իրեն պատվիրացի պես, եւ ժողովքը ժողվեց 600 ժողովքի խորանի դուրս։ Եվ Մովսեսը ասաց ժողովքին. Սա է այն բանը, որ Եհովան պատվիրեց անելու։ Եվ Մովսեսը մտեց ցրեց Ահարոնին ուրախadir տեսեք երթականություն այսպես պիտի մեզի հին մարդուց Մովսեսը աստու խորթա պատկերն ունիste Ասա Մովսեսը քոմար կը կլ, Ահարոնը կը լինի գոմար մարգարե դուր իրամար կնես որպես Աստված որ մենք տեսնենք թե ոնց է Աստու խորթա պատկեր Մովսեսը լվացում հացնում հնից թል պատում լվացում հացնում քահանանային ու նորոցում այդպես էլ Աստված աեզի հնից թል պատում, լվացում, նորը հักցնում, նորոցում։ Ամեն։ Սա է խորհուրդը։ Տեսանելի որ դուք տեսնեք։ Ոչ թե Մովսեսը Աստված էր, ինչպես էս՝ սուրդ Եհովայի վկաներն են ասում։ Հապա սա խորհրդա պատկերներ, որ ինչպես է Աստված մեզի զուկում զարթարում Եհոցում, այնպես տեսանելի արավ Մովսեսը Ահարոնին եւ նրա ворթիներին։ Հասկացա՞ք։ Եւ Մովսեսը մտեցրեց Ահարոնին Եվ նրա որձցը եւ ջրով լվացավ նրանց։ Գորտ ավետանի ջրով նախ պիտի ովիվս սկսի լվացվել, ապա գահ ովիվը։ Եվ լվացվելու ընթացքում ինչորերը հանում ես, չէ, հանում ես նոր լվացվում ես։ Երբ եկսքի տեսեր եք մեկը ձեռնոցերով մտնի բաղնիկը սկսի լվացել ձեռները, նա պիտի ձեռնոցերը կեղտոտ շորերը հանի նոր բաղնիկ մտնի, չէ, շորերով մեկը մտնի լողնալու։ Ինչ կլնի։ Հայտարախություն, կոսեն խախտված են սրանք։ Հիմա այ նույնը, այտենց հին շորերից պետքի հանի ու հին շորերիցդ մարմնից քսված ախտը մաքրի ավետարանի ջրովը։ Քանի հին շորերը վրետա, դու մաքրելու հույս չունենաս անարած ջուր դառնաս։ Իսկ ինշորերը ես ասել ցանկություններն են, ես ասել գործերը, ես ասել հաճույքները, փորփող բարգ դրանց բոլոր ճугаւորումներով, ամեն, եթե ձեր վրա։ Կա ոչ չունենք մաքրվել ու դեռ ամբիցան նրա դառնալ։ Եվ ջրով լվաց լվացավ նրանց, եւ ագծրեց նրանց շապիկը։ Դե տեսեք չնչին բաներով գնում ա։ Շապիկը եւ նրա մեջքը կապեց գոտին, եւ պատմուճանը հավծրեց նրան եւ Եփուդը նրա վրայ գցեց։ Սա Օհարոնինն է, քահանայապետ որպես։ Եփուդը նրա վրա գցեց։ Եվ Եբուդի ճապավենովը գոտեորեց նրան եւ նրանով ըզգեստավորեց նրան։ Եվ Լանդիապանակը նրա վրա դրավ եւ Լանդիապանակին լան անցկացրեց ուրիմը եւ թումիմը։ Այսի <th>արտմանվում է հույսերի եւ կատարելությունների, որը Սուրբ ոգու խորհուրդն ունի, երբ հարցերին տալիս Եհովան դրա միջից խոսում է։ Ամեն, որ պիտի դուք աս ամեն հարցը հարցնես քո Քահանայապետից քահովից Եհովի միջի Սուրբոքին քեզի in ինչ կասի, այդպես կանես։ Ամեն։ Ուրեմն ուրիմն ու Թումին է։ Եվ խոյերը նրա գլխին դրավ, եւ խոյերի վրա դրավ նրա առաջի կողմից ոսկե թիթեղը, այսինքն Սուրբ մսակը ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր որի վրա գրված էր Գոդեշլա Եհովա Եհովայի սուրբ, ամեն սուրբ Եհովային դա միայն քահանայը պետքի ճակատիներ գրվում, ամեն հոգով հartifactId եպիսկոպոսը բուն Եհովայի սուրբ ասովորդուն նմանա ու այլ նրան ընկնել չկա, ամեն երրորդ ոցությունը ստացած եպիսկոպոսի խորհուրդը 10-րդ խոսք։ Եվ Մովսեսը առավոտման յուղը Եբոցեց խորանը եւ նրա միջի եղածները եւ սրբեց նրանց։ Տեսակ որ ոցվելով են վերջնական սրբանում, սուրբ դառնում։ Քանի՝ յոգի ոցությունը չթափվավ, ի՞նչ ասում սրբեց։ Քանի երկրորդ ոցությունը չստանաց, դու սուրբ չես դառնա։ Առաջյոցությունն երստանում ես նոր սրբանում ես, երկրորդ ոցությունը ստանալով սուրբ ես դառնում երրորդ ոցությունը ստանալով հաղթած ու ཐակavorած ցուրփ է, իսկենքնել չկա, ամեն։ Դրա համար ասումա ով որ հartifactId այս ամեն անուր բիգի տանու։ Եվ Մովսեսը առավ ոցման յուղը։ Դրա համար ոցման յուղը որտեղ կա Սուրբոքու ոցության յուղի խորուրդն ունի։ Եվ Մովսեսը առավ ոցման յուղը, եւ ոցեց խորանը, եւ բոլոր նրա միջի ղացները եւ սրփես նրանց։ Եվ սրսկեց նրանց սեղանի վրա 7 անգամ եւ օծեց սեղանը եւ նրա բոլոր գործիքները եւ ավազանը եւ նրա խարիսխը նրան սրփելու համար եւ թափեց ոսման յուղիցը տեսեք ահարոնի գլխի վրա եւ օծեց նրան սրփելու համար տեսնու՞մ եք յուղը թափվումն որ սրփանում է եւ մոսեսը մոտեցրեց אהարոնի ворտիներին։ Տեսեք նրան լվացեց, հացրեց նորոցեց։ Իми քահանային, քահանաներին։ Եւ Մովսեսը մոտեցրեց אהարոնի ворտիներին, եւ շապիկները հացրեց նրանց, եւ նրանց մեջտերըին գոտի կապեց, եւ նրանց գլխին ապարոշներ փաթաթեց, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Եւ մեղքի պատարագի զվարակը մոտեցրեց des et meghki patarak skszbits yetk kewochak es nor khaghaghchan zov yerpek es kanune chi khakhdov ev mer hisuse yerek gorts are meghkeri khavutian hamar anzd bnadjnjelu hamar ev kes artarasnelu hamar khaghaghchan zov ekes nvirelu amen khaghaghchan zov er hentz et yasnov vor na mer meghkeri hamar matnretsav Եվ մեզ արդար ու սուր կյանք տալու համար հառջուն առավ։ Ամեն։ Իս խաղության զոյ ինչ որ ուրախության պատարագ լինի, որոնցդ լիովին ողջակեզալ լինում ուրախությունից գնանés խաղության զոհ մաքցանելու։ Ամեն։ Եվ մեղքի պատարագի զվարակը մոտեցրեց, եւ ահարոնը եւ ներավորթիկը իրés ձերքերը մեղքի պատարագի զվարակի գլխին դրին։ Խորհուրդ ընդունեցին իրés մեղավորությունն ու հանցավորությունը։ Եվ մορթեց։ Եվ Մովսես առավ Այդունը եւ իր մատով սեղանի եղջուրներին քսեց շուրջանակի։ Եվ մաքրեց սեղանը եւ Այդունը սեղանի հատակի վրա <th>ամբողջ աշխարհի համար թափված արյան խորուրդ ունի Հիսուս Քրիստոսը։ Եվ Այդունը սեղանի հատակի վրա <th>թափեց եւ նրա վրայ խավություն անելու համար սրփեց նրան։ Տեսեք, Այդունով էլա մեղքերը սրփվում հասկան mec ներում ավելի ճիշտ սուրբ հոգութիւնով սրփվում եւ զորանում են եւ առավ բොරոթիկի վրայ եղած բոլոր ճարպը տեսեք այսի շատ պարտադիրա դրանից հետո սրփանալուց հետո պիտի ողջակից զեսքու ճարպերը վառես կրակների մեջ եւ առավ բොරոթիկի վրայ եղած բոլոր ճարպը եւ լիարձի թաղանթը եւ երկու երեք ամունքն երկու երեք ամունքը եւ նրաշ ճարպը և Մովսեսը այրեց սեղանի վրա, տեսակ։ Բայց զվարակը, այսինքն նրա մορթը եւ միսը եւ նրա աղբը բանակից դուրս գրակովայրեց, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր, տեսակ, լրիվ վառեց, ինչպես Քրիստոսը նման ողջակես եղավ։ Բայց ոչ միտեղ անուշահոտ պատարագ չի շեշտում բացի ողջակի զման ժամանակ։ Դայա ամենան ընդունելի եւ հաճելի պատարագը քո կո կոմից Եհովային, որ անձդ իր բոլոր հաճույքներով ողջ-ողջ կիզես ու վառես, ուսes այո, Տեր Հիսուս Քրիստոսի համար զոհաբերում եմ այս հաճույքը, ամեն։ Ամենասիրած Ամ հաճույքս։ 18 խոսք։ Եւ ողջակեսի խոյը մտեցրեց, ապա ողջակես ու շատ իր սա տարբեր է։ Եւ Ահարոնը եւ նրա որդիկին ես ձերքերեն խոյի գլխին դրի եւ մορթեց եւ մոսեսը շուրջանակի սեղանի վրա سرսկեց այրուն եւ իս խոյին կտոր կտոր արավ եւ մոսեսը այրեց գլուխը եւ կտորները եւ ճարպը եւ փորոտիկն ու ոդքերը ջրով լվացավ տեսեք էսելա վառվում լվաց մոկրես ծայել վառեց եւ մոսեսը այրեց Եմ մովսես այդենց բոլոր խոյը սեղանի վրա։ Սա ողջակես անուշահոտ պատարակ էր Եհովայի համար։ Տեսակ ողջ-ողջ ቂզեք ձեր աճույքները, ձեր նպատակները, ձեր ցանկությունները, ապրեց երջանիկ, սիրով լեցուն, հեզունազան։ Քանի դուք ես ունեք երջանիկ չեք, քանի դուք ես ունեք, չեք կարող ամենա։ Չեք կարա։ Փորձեք դտիստեք։ Մովսես այդպես բոլոր խոյը սեղանի վրա։ Սա ոչ ճակես, անուշահոտ պատարագեր Եհովայի համար, ինչպես որ Եհովան Մովսեսին պատվիրել էր։ Ուրեմն եթե, եթե ես ունես քո սխալը չես ընդունում, եթե, եթե ես ունես դու բարկանում եւ կատաղում ես, եսնա, ուր օրենք չկա, բարգություն էլ չկա։ Օրենքի mm -hmm. տակ եղած մարդը կբարկան, ամեն։ Երբ բարկանում ես քո Թակավորը Սատանան, ամեն։ Ինչ ասում՝ դուք մեղքին min ծայվեք անիրավության գործիքներ դառնալու։ Թող մեղքը թող չթակavori ձեր մահկանացու արմինների վրա, հապա տերը թակavori, որ նրա սուր ցանկությունները նրա զանվեց։ Տիրոջ ցարան պետք չէ վիճի, հապա հեզա հոգի լինի ամենուններով ողջը փող։ Բայց եթե այսօր դուք ձեր ընտանիքի անդամներին չներեք ինձիկներեք, ոչ, հեթանոսին կներեք, չէ։ դու իմանցեք մեծ որ ձեր դեմը կողնածա քրիստոս տկարույդը տա քրիստոսնա տկարքիննա քրիստոսնա տկար զավակտա քրիստոսնա բացի սիրուց հիսուս ծուրիջ բան չի տվել մեր նման տկարներին ամեն այդ սերը կբժշկի սերը կհանի բայց մենք բացի սիրուց ամեն ինչ տանում ենք ի սիրո հակառակը ապտելություն կրի բարկություն ծեց ու ապտակ են էդ ղառը գայլի երախից յետ կգա որ քացով տալում ենք հետևին որ մտնի գայլի երախը, արդեն կոկորտից բռնածանում է։ Փոխանակ մենք հարված են գայլին, ղարըն կնի վերանից։ Մենք հարվածում ենք ղարին, որ արագ մտնի երախը։ Ամեն։ Ու գնացեք տեսեք, որ շատերը դեպք գործ դեկանում, ասեք ծիրոշենք ծառայում, չէ, ձերքին ծիրոշենք ծառայում։ Երբեք չհավատակ կոպտության, բարկության, գժտության կրվով ծառայեք դեր Հիսուսին։ Նա խաղաղության Աստվածա։ Դավիթ իմարը ասեց՝ դու շատ կրվազան մարդ ես ել։ Դու շատ արյուն ես ཐափել։ Իս ես կրվարալ մարդու ձեռքերով՝ տաճար չեմ շինի։ Ա ինչ ես ա խորթանշում։ Ու մեջքը կտրիվ, բարկություն, չկա հեզահոգություն, խաճրաբարո հոգի, նա չի կարա դiroջ տաճարներ շինի, ամեն։ Չեմ ասում մեղքը տենավ այս օխայոխայանելով գործի քերի նման։ Չեմ ասում, բայց եթե եսի տեն կբնում բարկանում ես։ Բայց եթե մուսեսի նման, Փենեսի նման, Հիսուսի նման մեղքը վրռննելու համար es խստություն դրե, օրտվես դու Փենեսի նման մինչև եսին որ սերունդը քահանայություն է ստանալու, ամեն։ Բայց երբ դու բարկանում ես եւ քո սխալն են ասում, բարկանում ես երբ քո եսիկին են կբնում, դու քո իմաստության ես վստահում սա հպարտության շեմն, ամեն։ Ասենք, ինչի՞ է մար այդ տվյալ եղբայրը, արդեն վերվեր թռնում։ Որտեւ արդեն ինքը ազատվելա դևից, բայց չի մտածում որ կրկին հետևից գալիս են հպարտության λεգիոնները, կոտորացի ու կործանոմի առաջից հպարտության եւ անբարտավանության դևերն ու ոգիներն են գնում, ամեն։ Դեռ մարդ արդնացեք, ծեր իմաստությանը մի վստահեք, ծեր ծերերին լսեք հոգևոր ծերերին, կողա տարիքով inheritass արդեն, բայց փորձառություն ունեն, ամեն։ Որպիսի ձեր ցանկը քարին չդիպչի։ 22 խոսք։ Եվ մտեցրեց մյուս խոյը, այսինքն зерքը լեսնելու խոյը։ Տեսակ, ապա այն մեղքի պատարագ եလာ, ողջակեզնելա, ապա այն կարան քահանաներ կարգվեն հովիվներ, որտեւ իրանք լարիվ սուրբեր։ Եվ մտեցրեց մյուս խոյը, այսինքն зерքը լեսնելու խոյը։ Եվ Ահարոնը եւ Նարա Որթիքին ես зерքերը խոյի գլխի վրա դրին, ընդունեցին իրենց անձավոր եւ մեղավոր լինելը, որ մեր նման մեկ մեղավորի համար մեկ արթար գառն ու կազովում, ամեն։ Եւ մortեց, եւ Մովսեսը նրա այրունը առավ եւ քսեց Ահարոնի աչ ականջի բթլակին ու շատ իր աչը լրի ոգեւորի խորութหน ունի։ Եւ նրա աչ ձերքի մեջ▀տին, եւ նրա աչ ոտքի մեջ▀տին։ Ինչի՞ այն աչը, որ ականջը թል պատվի լսես հոգու ձայնը։ Ինչու այս ձերքը որ зерքերը ծրփաննա ու մաքուր դառնա հոգեոր գործեր կատարելուց։ Թեկուզ մարմնավորն էլ, բայց դու հոգեոր ես դառնում, ասենք քո ձերpերը, зерքերը պետք է սուրբ լինի, ես зерքերը պետք է զարնող չլինի, ամեն։ Բայց Սատանան նա սիտուացիաներա ստեղծում, որ զարկես երೇಖին, զարկես կնոջը, դիտավորյալ տկարացնում ապ կնոջնու, զավակիտ, որ մի հատ ապտակտոս ու զրկվես քահանայapet կարգվելուց, ամեն։ Դรามար зерքերդ պիտի սուրբ լինի, չգողանա, չծեցի, հանցան չգործի։ Եվ ոգիներդ երելի աչը հոգևոր ճանապարհներում սուրբ անարատ քայլի, միշտ խաղաղության, սիրո, բժշկության համար վազի, ամեն։ Գնում էս հլը, հեն իրեն կարմավ իրեն գնում, արմանի հետ են գնում։ Գնում են բարի գործ անենք։ Գնում են կողակցին բերենք, ամեն։ Գնում են սերտանք, ծառայենք, չե։ Բայց ոչ թե գնում ենք բամբասենք, ծեցենք, դատենք, ջարթենք, չէ։ Գնում ենք, ծավսենք անուն։ Դրա համար ժողովունն ասում է՝ «Եթե ጢրոշտունը գնաս, վոդկերի տզգուշություն արա, գնում է սովորestելուམ་ արդե գնում է սովորելու համար»։ Եթե գնում է սովորestելու, այ հպարտ։ Մա փշրվի։ Քոյմաստությունից դաթարի։ Ասպարեզը սուրբ օխունտու գնա ցերերի ծխորդ դարձնելու ամեն բանը հարցրա չես դժվի ելավ փորձված կրակներով անցած պրակտիկա կտակես տվյալ спасаվորը կամ իրօքնականը իսկ եթե դուք Ձեր իմաստությանն եք վստահում գնացեք տեսեք սաղուղի կանքը Դավիթի երբ ամենատեն հարցնում էր երբեք չի շնանանում ասում էր բերեք հələ երբ ուտը բերեք ուրի nthumi մը բերեք Ամ, ամ, անեմ, անեմ, չասավ, է, Եթե ես թե չե там, անեմ թե չանեմ, բա այդ ժամանակ ինչի՞ չասա, շնանամ ուրիայի կընկա այդ թե չէ։ Եթե հարցնես, միա դենց հանդիմանողական օպտակ կստաներ։ Նա գիտեր, որ անցանկա գործում։ Ուրեմն դու գիտես, որ անցա, որ եք դրա მარ չեք գալիս, քիսվեք, խոստովանվեք, ամիսներով զանգ չկա ձեր հովի այդ, ամեն։ Այ հովիվներ խոամին ու ատեն ինչ કરી ձեր եդևից, խնդրի ասի զանգեք, քիսվեք։

Երներանց այս зерքերի մեծ մատներին եւ նրանց աճ ոդքերի մեծ մատներին եւ մնացած արյունը մովսեսը շուրջանակի սեղանի վրա սրեսեց։ Դա սեղանն է խաչի խորություններ, սեղանի տակի աوازը անապատ աշխարհի, ամեն։ Եվ առավ ճարպը, դմակը եւ փորոտիկի վրայ եղած բոլոր ճարպը եւ լիարթի թաղանթը եւ երկու երիքամունքը եւ նրաշ ճարպը եւ աճ զիստը եւ Եհովայի աճ զիստը եւ Եհովայի արչեւի անխմոր հացի սակառիցս կուտերիցը մի անխմոր շոթ, մի յուղով հացի շոթ եւ մի լավաշառավ Եվ ճարպերի վրայ եւ աճ զսկի վրա դնավ եւ ամենը դրավ ահարոնի եւ նրա որդիների ձերքերը եւ երերացրեց նրանց Եհովայի առաջին երերաստելու պատարակ այդ բոլորը ինչը մոսեսը օրինավորվեց է թե մոսեսն աստուխոր ուտն է սա այս բոլորը ձերն է բոլոր զոհաբերություններից ամեն վերջ մոսեսը որպես աստված վեսրեց այդ զոհից ու նվիրեց քահանայության։ Ամեն։ Դա Աստվածանից եկած նվերեր քահանան, որ ուտի ու տաճարում աշխատի, որովհետև ասում է, «せ տաճարում աշխատողները տաճարից կուտեն»։ Կալի մեջ աշխատող այդ կալից պիտի ուտի, ամեն։ Ոճխար արածից ող այդ ոչխարի բուրտից են պիտի ապտի, կոտից են խմի, մսից են ուտի ող ծառայ, ամեն։ 28 խոսք։ Եվ Մովսեսը նրանց Ձերքիցը առավ նրանց եւ սեղանում է եղած ողջակեզի վրա այレス։ Տեսի վերցրեց, որինա որ վառես, որ բոլոր իսրայելացիների մար որեն գնի, որ դա ձերը չի Եհովայինն է, ամեն։ Սրան ձեր կլեսնելու համար անուշահոտ պատարագ էին Եհովայի համար։ Եւ Մովսեսը առավ Երբուցը, Կուրսքը։ Եւ Եհովայի առաջին յերերացնելու պատարագ յերերացրեց։ Սա ձեր լծնելու խոիցը Մոսեսը սի բաժինը ղեացավ։ Դե Մոսեսը որպես Աստված իրա բաժիններ, իսկ որอิսրայելացիները իս հանում են դի գնում են որթեն քահանային եւ քահանայապետ։ Ինչպես որ Եհովան Մոսեսին պատվիրել էր։ եւ Մոսեսը ոսման յուղիցը ու սեղանի վրա եղած արյունիցը առավ Երսը լսեց ահարոնի վրա եւ նրա հանդերսների վրա եւ նրա հետ նրա ворթիների վրա եւ նրա ворթիների հանդերսների վրա, տեսեք յուղը արյունի հետ։ Սուրբ ոգին արյունի հետ շաղախված ասրփաստում քեզ։ Դրաмар հին ուխտում կատարյալ սրբեր ճեղան, որովհետեւ արյունը դեր <th>ված չէ Քրիստոսի, ամեն։ Իսկ տեսեք, استի ասի մոսեսը վեկալեց յուղիցը, ու սերանի վրա եղած այրունից։ Ամեն։ Երկուսը իրար հետ են գործում, ոգին ջուրը եւ այրունը եւ այդ երեքը մի են։ Ամեն, ինչպես Հայրը Որդին եւ Սուրբոքին եւ այդ երեքը մի են։ Եւ լցես նրա Որդիների հանդերձերի վրա եւ սրբեց Ահարոնին, նրա հանդերձները եւ նրա հետ նրա Որդիներին եւ նրա Որդիների հանդերձները։ Ուրեմն մենք ինչը կսրբի, Քրիստոսի այրունը եւ Սուրբոքի ջուրն ու զորությունը, օթությունը։ Չկա այլ ուրիս սրբողը։ Սուրբողին ամոցությունն է, ամ ջուրը, ամ զորությունն է։ Իսկ Արյունը մեղքերի խողությունն է ապավաղանում։ Տեսեք ինչքան խորթա որ բաներ է գրված, բայց մենք ժամանակին թռել ենք այս գլուխները։ 31 խոսք։ Եվ Մովսեսը ասաց Ահարոնին եւ նրա ворթիներին. «Միսը յժոգոթի խորանի դրանը եփեցեք»։ Եվ այնտեղ керек այն եւ ձերկ լծնելու Սակարի մեջի հացից ինչպես որ ես պատվիրեցայ ասելով թե ահարոնն ու նրա ворտիկը ուտեն նրանց եւ նսիցը ու հացիցը ավելացածը գրակով աիրես եւ այդ այդ այն խոյն էր որ իրանց քահանային կարքե ու քահանայպես այդ Քրիստոսին խորհրդնում էր եւ 7 օր յոգովքի խորանի դռницը դուրս մի գակ մինչ եր ծերծեր լստելու օրերի վերջին օրը տեսի որ մնացին Երուսաղեմում ինքն վերի զորությունով զգեստավորվան երբ օծվում եք պետի մնաք Երուսաղեմում ամեն մնաք տաճարում որովհետև ծեր ծերկերը 7 օր կլեցնեն ինչպես որ այսօր արին Եհովան Եհովան պատվիրեց ձեզ համար ինչպես որ այսօր արին Եհովան պատվիրեց ձեզ համար խավություն անելու համար այսպես անելու եւ ժողովքի խորանի դրանը նստեցեք 3 երկուշեր 7 օր մի կար ժամանակ ինչպես մինչեւ Պենտեկոստե առաքյալները նստան ու զորություն առան ամեն։ եւ Եհովայի պահապան Եհովայի պահապանությունը արեք որ չմեռնեք։ Որովհետեւ ինձ այսպես է պատվիրված և արավ ահարոնը և նրա աորթիկը այն բոլոր բաները որ Հովան Մովսեսին պատվիրել էր։ Ամեն։ Ուրեմն աստուծո շողով, տեսեք ստվերի տակ լրիվ ծույցա տալիս թե ո՞նց պետքի մարդիկ փոխվեն ու զորանան, նստեն ու սпасեն երկենքի աստուծ զորություն առնելու, աղօթքի ու գրքի, պարամունքին ու պաշտամունքին նվիրվելով։ Ամեն։ Ստվերի տակը աստեղ գրված Թե ոնց պիտի քահանաներ, հովիվներ ու եպիսկոպոսներ կարխվեն։ Եվ կգանք 21-րդ գլուխը կտեսնեք 19-ից 21-ը, որ քահանան ու քահանայապետը համա իրադ քահանըը մեկ-մեկ դուրս չէլ գալիս, քահանայապետը անգամ քրոջ մortաղմանը դուրս պիտի չգնար։ Հասկանում եք, բայց հələ միած նայեք, այսուրա եպիսկոպոսն ու երեսները, բայց եմ շափաթ մեկ են տաճար Երևանում։ Կամ տարին մեկ շատ տեղեր։ Բայց տաճարում միշտ պիտի հաստուն մեծ եկեղեցium միշտ պետի հերթապալ լինեն հովივը տեղում չէ օкна կան լինի օкна կանը տեղում չէ հովივը լինի ամեն մեծ եկեղեցիներում որ, որ մենք շուտով կստանանք մոդելը, են այդ մոդելը այն աշտանակի 1 ճյուղը 3 մի կոմից 3 մի կոմից օкна կաներով ամեն մեկ եպիսկոպոս 6 հովივ եւ մի քանի սարկավագներ եւ այդպես հազարավոր հոտը կառավարենք, ամեն, բայց պիտի աշտանակը լինի միածույլ։ Նրանց մեջ պիտի մեկ օքի, մեկ օծություն, մի وراقիյ ուխ, չի կարա տարբեր լինի, տարբեր եղավ էտի չի աշխատի, ամեն։ Թողտերը փարաորվի, այսքանով ավարտեցինք դեպտացիների 8-րդ գլուխը։ Մնաց տիրոջան մարելի սիրո խաղության մեջ։ Ա տենք որ գրքի եւ աղոթքի կյանքը շատանա ուրիշ բան մեզի երկինք չի տանի։ Միայն դա չի կարա այդ ջուրը մտնել, այդ զորությունը մտնել ու դու չփոխվես։ Ի՞նչ կա դես բան։ Եվ չի կարա այդ ջուրը պակասի ու դու չփոխվես դեպի վածը։ Մեկ, երկու, երեք օր չես քարթում հրեշես դառնում։ Անխավակ, չար, չներող, չսիրող, հասկանում եք։ Տարբերությունը ես շատ եմ զգացել։ Դรามարթիկուս 5-ը գլուխ կարթանոր տանից դուրսարի։ Սա ողმოს կարթա։ Թեգուս ես գնում եմ ողևոր գործի, բայց ասելի են է պիտի ին բենզինը լցնեմ չէ՞ մեքենանս, որ կարամ է ճանապարում վարեմ մեքենանս։ Ողևոր ճանապարհորդության համար էլ պիտի լիսկավորենք ամեն նոր աստո խոսկովը եւ ասոյուղովը, որ հիմար քույսերի պես իրականից մենք չմնանք, հապշտակությունից չզրկվենք, ամեն։ Այսքանով ավարտեցինք Այսօրվա սերտողությունը մն압 ծիրոջ անմարելի սիրո խաղաղության մեջ։ Տերը ձեզ պահապան, ամեն։